երբևիցե մտածել եք, ինչի է այնպես լինում, որ մեր կյանք գալիս են դրական կամ բացասական իրավիճակներ։ Դա նախ եւ առաջ կախված է նրանից, որ ցանկացած մարդու կյանքում լինելու է եւ վերելքներ եւ վայրեջքներ։ Շատ կարեւոր է մեր ընկալումը, մենք ոնց ենք վերաբերվում այդ վերելքներին եւ վայրեջքներին։ Եվ մենք ունենք նաեւ գիտակից աշխատելու տարբերակ, հնարավորություն, որտեղ մենք կարող ենք բարձրացնել մեր վիբրացիաները։ Բարձրացնելով մեր վիբրացիաները միանշանակ մեր կյանք սկսելու է գալ ավելի լուսավոր, ավելի բարի, ավելի կառուցողական վիբրացիաները, էներգիաները եւ հետեւաբար նաեւ մենք կունենանք ավելի երջանիկ, ավելի առողջ, ավելի կառուցողական ապագան։ Շատ կարևոր է ինչպես ենք մենք մտածում, ինչ մտքեր ենք մենք մտածում, որ մտքերն ենք կերակրում։ Մենք կերակրում ենք մեր բացասական մտքերը, թե մենք կերակրում ենք մեր դրական մտքերը։ Մենք կյանքի հանդեպ ունենք շնորհակալության զգացողությունը, թե մենք կյանքի հանդեպ ունենք բացասական վերաբերմունք, անշնորհակալական վերաբերմունք, ու սա շատ կարևոր է։ Ինչքան անշնորհակալ լինի մարդ, այնքան իր վիբրացիաները ցածրանալու է։ Ինչքան ցածրացավ մարդու վիբրացիաները, այդքան իր կյանքը գալու են բացասական երևույթներ։ Եվ այսպես, դուք ձեր մտքի միջոցով կարող եք փոխել ձեր կյանքի որակը։ Սկսեք մտածել դրական մտքեր։ Բացասական խոսքը, բացասական վերաբերմունքը, հայոյանքը, ցածր վիբրացիաներ են։ Մենք միանշանակ ցածրացնում ենք մեր վիբրացիաները։ Հետևաբար կունենանք առողջական ֆիզիոլոգիական խնդիրներ, կունենանք հոգեբանական խնդիրներ եւ դեպի մեր կյանք կգան բացասական վիբրացիաներ եւ բացասական էներգիաներ։ Այն մարդը, որ մտածում է կառուցողական ապրել այս կյանքում, երջանիկ ապրել, առողջ ապրել, բավարարված ապրել, ունենալ կենցաղում բալանս, ունենալ հոգեբանությունում բալանս, ունենալ ֆիզիկական մարմնում բալանս, այդ մարդիկ բացասական խոսքերից եւ բացասական բառերից աշխատում են խուսափել։ Մեր շրջապատը նույնպես մեզ վրա ունի ազդեցություն եւ յոգայում շատ կարեւորություն է տրվում այն շրջապատին, որտեղ որ դու գտնվում ես։ Դու շրջապատված ես դրական մտածողությամբ մարդկանցով, դու շրջապատված ես բացասական մտածողությամբ մարդկանցով, ովքեր են քեզ շրջապատում, դու երջանիկ, բավարարված, զարգացող մարդկանց հետ ես շփվում, թե քո շրջապատում ոչ կառուցողական մարդիկ են, ովքեր ցածր վիբրացիաների մեջ են, ովքեր գոյատևման եւ նույնիսկ գոյատևումից ներքև են գտնվում, ու սա շատ կարեւոր է։ Մենք համենայն դեպս կարող ենք ընտրել ում հետ պետք է շփվել եւ ում հետ չշփվել։ Կարեւոր է միշտ շփվել բարձր վիբրացիաների մեջ գտնվող մարդկանց հետ, ովքեր նպատակասլաց են, ովքեր ունեն մեծ ծրագրեր, ովքեր հաջողակ են, ովքեր ունեն առողջություն, եւ մենք շփվելով նրանց հետ միանշանակ գտնվում ենք այդ վիբրացիաների մեջ, վարակվում ենք այդ վիբրացիայով եւ նույնը միշտ ես իմ աշակերտներին ասում եմ, որ նույնիսկ եթե նրանք գան յոգայի եւ ոչինչ չանեն, ոչ մի ֆիզիկական վարժություն կամ ոչ մի մեդիտացիա, ոչ մի շնչառություն, պարզապես լինեն այդ միջավայրի մեջ, իրենց վիբրացիաները ավտոմատ բարձրանալու է։